Գտնվում ենք Վարդենիսի տարածաշրջանում, Գեղամո աշխարհ, Կորճողբուր գյուղում։ Ուզում եմ ձեզ ցույց տամ մի հրաշալի սրբավայր։ Նայեք, իսկ հիմա բացենք։ Եվ անցնենք ներս։ Այդ դրա վրա կա խաչ։ Այսպես ներս ենք մտնում։ Ահա։ Սա քարե դուռն է, խաչը վրան։ Ու այսպես այս քարե դուռը փակում ենք։ Իսկ հիմա անցնենք ներս, ցույց տամ քարե դռնով ներս գտնվող այս հրաշք սրբավայրը, որը որ դար է չգիտեմ, բայց շատ գեղեցիկ է։ Խաչերը պատերին ագուցված։ Հրաշք, պարզապես հրաշք։ Ամբողջը մի կտոր քար է, ժառը ամբողջությամբ սա այս կտորը։ Վերևը հազարաշեն է, եթե նայեք, ահա, խնդրեմ, ուղղակի քանդվել է, հազարաշեն։ Եվ այստեղից դուրս են գալում դեպի դուրս։ Այս քարե դռնով։ Բացում ենք և դուրս են գալիս այս հրաշք սրբավայրից, որը խորհուրդ կտամ անպայման Վարդենիս այցելելուց, Կորճողբուր գյուղում է գտնվում, այցելեք։ Փակենք դուռը։ Այսպես փակեցինք դուռը։ Քարե դուռ, որը չեմ գիտեմ քանի դար աշխատում է շատ անխափան։